Լռություն։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Ես եւ պարոն Աբրահամյանը փորձենք կարճ ներածական խոսքով սկսել ու անցնել ձեր ուզող անդրադառնալ Միլի Մեջլիսի վերածված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի վերջին նիստերի ընթացքում հնչած մտքերին, երկրորդելով առաջնային կարևորություն ունեցող հարցը, եթե Փաշինյանը փորձում է իր մեղքը բարդել ու գցել որևէ մեկի գրպանը, ապա թող հստակ ասի, թե միջազգային հանրություն ասելով ինքը ում նկատի ունի։ Այդ ոնց է ստացվում, որ տարիներ շարունակ, նույնիսկ տասնամյակներ շարունակ միջազգային հանրությունը Հայաստանի հետ, հայկական դիվանագիտական կողմի և մոտեցումների հետ համակարծիք էր, իսկ Փաշինյան հիմնական բանակցողի պարագայում պահանջում է մեզանից իջեցնել մեր ակնկալիքները։ Դա կամ բացահայտ սուտ է, որով Փաշինյանը փորձում է իր մեղավորությունը գցել միջազգային հանրություն չակերտների մեջ անհասկանալի տերմինի գրպանը, կամ իր պատկերացրած միջազգային հանրությունը մի փոքր այլ է։ Հաջորդ ինչի վրա ես կունենայի շատ կարևոր ուշադրություն դարձնել, Փաշինյանի հերթական սուտ թեզը, թե իբր նույնը կլիներ բանակցային և պատերազմական արդյունքները, բանակցվել է այս նույն պայմանները, այս խայտառակ իրավիճակը տարածքային կորուստների հետ կապված երբևէ չի բանակցվել։ Շուշին, Հադրութը երբևէ մասնավորապես Շուշիի մասին նաև եղել է հստակ հայտարարություն ռուսական կողմից և ոչ միայն, չեն եղել բանակցային սեղանին։ Նման բան երբևէ չի եղել։ Բազմիցս իրենք փորձում են արձարծել, թե իբր Կազանը և այլ հայանպաստ լուծումները Ադրբեջանի կողմից անընդունելի են, եւս մեկ անգամ վերահաստատեմ, մեզ բացարձակ չէլ հետաքրքրում, որ դրանք ընդունելի լինեն Ադրբեջանի կողմից։ Մենք բանակցում ենք համանախագահների հետ, որոնք հետագայում պարտադրանքի ուժով, ինչպես որ ասել է Ալիևը 16 թվականին, պարտադրելու էին Ադրբեջանին հնարավորինս հայանպաստ լուծում։ Ես չեմ ուզում առանձնապես ծանրանալ այն երեսփոխանների ասածներին, որոնք լկտիություն կարող են ունենալ իրենց աղջկա տարիքի պատգամավորի վերաբերյալ անվայելուչ հայտարարություններ անել, ես խոսում եմ Վիգեն Խաչատրյանի մասին և այլոց մասին, բայց շատ կարևոր եմ համարում երկու արձանագրում։ ԿՊ-ի սիրած թեզն է, մենք ունենք մանդատ բանակցելու, սուտ եք ասում, դուք չունեք մանդատ Ադրբեջանի կազմում Արցախ տանելու, որովհետև Վիգեն Խաչատրյանի երեկվա զեղումը սխալ էր որոշումը և ֆիքսումը, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, հակասում է իրենց նախընտրական ծրագրին։ Վիգեն Խաչատրյանը և ԿՊ-ի խունտան խաբել են մեր հասարակությանը և շարունակում են դա անել, ստացել են մանդատ խաբեությամբ, որովհետև ասում էին, որ իրենք բանակցելու են երեք սկզբունքների, մադրիդյան սկզբունքների, Կազանում ֆիքսված և այլ տրամաբանությամբ ֆիքսված բանակցային դիրքերից, իսկ հիմա խոսում են այլ բանակցային տրամաբանության մասին։ Այնպես որ այդ թեզը մենք մանդատ ունենք, սուտ է, դուք այդ մանդատը չունեք։ Եվ դա հաստատվեց երեկ, թե ինչպես միշտ ԿՊ-ի բոլոր նպատակները բացը հայտում է Հովիկ Աղազարյանը, երբ որ Հովիկ Աղազարյանը ամբիոնից ասեց, դե մի հատ էլ գնանք ընտրության, դուք տեսակ դահլիճում ինչ կատարվեց, վայ չէ, հանգարց ընտրության չգնանք, որտեվ իրենք գիտակցում են, թե հիմա իրենք ինչքան աջակցություն ունեն հասարակության մեջ։ Եվ ավարտելով իմ խոսքը և խոսքը փոխանցելով պարոն Աբրահամյանին, պատասխանեմ երկու հարցերի, որոնք դեռ չեն հնչել, բայց վստահաբար հնչելու են։ Ա, իսկ ինչով եք դուք վստահ, որ իշխանապողության պարագայում հնարավոր է հասնել արդյունքների։ Շատ պարզ, էմպիրիկ փորձով, որովհետև տասնամյակներ շարունակ հայկական դիվանագիտությանը հաջողել է միջազգային, իրական միջազգային հանրությանը, մասնավորապես համանախագահ երկրների և հայկական դիրքորոշումների նույն ծիրում, նույն էջում գտնվելը ապահովել։ Եթե դա մեզ հաջողվել է առաջ, կհաջողվի նաև ապագայում, առաջին և երկրորդ։ Հարց, որը տալիս են անդադար, իսկ ինչ անել, ինչու ենք հապաղում, առաջինը չենք հապաղում, պարզապես մենք մեկ կրակոցի հնարավորություն ունենք։ Մենք հնարավորություն չունենք չպատրաստված միանշանակ
գծված եւ մանրամասն պլանավորված գործողություններ անելու եւ դրա պատճառով մեզ անհրաժեշտ է որոշակի ժամանակ հստակ գործողություններ մշակելու եւ դրանք հանրությանը ներկայացնելու դա շատ փոքր ժամանակամիջոցի հարց է հարց համար 3 իսկ ինչ անել ես մի խնդրանք առաջարկ ունեմ այն բոլոր քաղաքացիներին մեր բոլոր հայրենակիցներին որոնք մեզ հավատում են եւ մեզ հարցնում են ինչ անել Այս օրերի համար կա մեկ շատ պարզ գործողություն։ Խնդրում եմ, բոլոր այն մարդիկ, որոնք արդեն իսկ գիտակցում են, թե ինչ է անում Փաշինյանը եւ իր խունտան, որոնք ներկա են եղել վերջին հանրահավաքին, մասնակցել են բոլոր հնարավոր եւ անհնար գործողություններին։ Պարզ խնդրանք։ Ընտրեք 5 հոգի։ Ոչ ավել, ոչ պակաս։ Ուղիղ 5 հոգի։ Որոնք չեն գալիս հանրահավաքների, որոնց աչքերը դեռևս չի բացվել, որոնք դեռևս թմբիրի մեջ են։ Եվ մինչև մենք հայտարարենք հաջորդ գործողությունների վերաբերյալ, ունեցեք պատրաստի 5 նոր մարդու ցանկ, որոնց դուք կկարողանաք մասնակից դարձնել փրկության, Արցախի փրկության գործողությունների։ Ես հասկանում եմ, որ բոլորս հիմա չենք կարողանում անգործ նստել մեր տեղում եւ խնդրում եմ, առաջարկում եմ կատարել հետեւյալ պարզ գործողությունը։ 5 նոր մարդ հանել թմբիրից։ Վստահեցնում եմ ձեզ, եթե ձեզանից յուրաքանչյուրը այդ գործողությունը կատարի, դուք զգալիորեն կաջակցեք մեր հայրենիքի արժանապատվության վերադարձին։ Հիմա խոսքը փոխանցում եմ պարոն Աբրահամյանին։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ես ուզում եմ շատ կարճ անդրադառնալ 3 Արցախի խոսքերին